Բարի երեկո, եթերում Postscriptum հաղորդաշարն է եւ իմ հյուրն է այսօր շատ սիրված եւ տաղանդաշատ դերասան Սոս Ջանիբեկյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Անչափ ուրախ ենք ձեզ այստեղ տեսնելու եւ իհարկե շատ գեղեցիկ առիթով եք եկել Միացյալ Նահանգներ։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ ամսի 8-ին Glendale High School-ի դահլիճում տեղի կունենա ներկայացում, որի պատճառով էլ Սոս Ջանիբեկյանը գտնվում է Միացյալ Նահանգներում, ինչ ներկայացում է մենք խոսենք քիչ անց։ Հիշեցնեմ նաև, որ Armenian Entertainment Production-ը կազմակերպել Լիլիա Ավաքյանի շնորհիվ են մեր դերասանները այստեղ, մի մեծ աստղաբույլ Երևանից շամանել է այստեղ, եւ նրանցից մեկի հետ մենք այսօր երեկո են կզրուցենք։ Իսկապես անչափ ուրախ եմ, որ հնարավորություն ունենք օտարապերում կրկին միմյանց տեսնելու եւ շփվելու։ Չգիտեմ որքանով ես ծանոթ իմ հաղորդման չափանիշներին եւ ընդհանրապես ձևաչափին, մենք խոսում ենք ամեն ինչից։ Հարց չկա։ Մենք ընտանիքից, արմատներից, ստեղծագործական կյանքից եւ այն ամենից, ինչը սպասվում է մոտ ապագայում։ Okay. Ես վստահ եմ, որ շատ ու շատ մարդիկ անչափ սիրում են քեզ, հրապուրված են եւ գնահատում են քո արվեստը։ Ես վստահ չեմ, բայց ես վստահ եմ։ Ես խոսեմ շատերի անունից։ Արդյոք քո կարծիքով այն, որ դու ընտրել ես արվեստագետի ուղին, նշանավորված է եղել նաեւ նրանով, որ դու արվեստագետների ընտանիքից ես սերում։ Դե իհարկե, կարծում եմ, որ դա շատ մեծ դեր է խաղացել, որովհետեւ այդ մտնոլորտում այդ էներգիայի մեջ, որում ապրել եմ մեր ընտանիքում, այսինքն արվեստագետներ, գալ գնալ, անընդհատ թատրոնում, անընդհատ նկարահանումների մամայի հետ, պապայի հետ, անընդհատ մաման երբ որ սցենարներ կարդում պապայի համար, ու ես այդ ամեն ինչը իր ազդեցությունը իհարկե ունեցել է, որովհետեւ արդեն այդ մտնոլորտում ծնվել, այդ մտնոլորտում ես ապրել։ 2000 անձնավորություններ ձեր ծնողները մեկ վայրում, եւ դուք դժվար չէր ընդհանրապես նրանց ստվերի տակից դուրս գալ։ Կար նման խնդիր։ Ես զարմանալիորեն տենց մեծամիտ չհնչի, բայց այդ խնդիրը չեմ ունեցել, չեմ էլ ձգտել։ Կարող է տենց խնդիր կար, եթե ես տեսնեի այդ խնդիրը կամ ցանկություն ունենայի ստվերի տակից դուրս գալ, որովհետեւ այդ ստվերով ես իրականում հպարտացել եմ, այդ ստվերը իմ համար լույս է եղել, որի տակ որ ես եմ եղել ծնողներիս, այդ ստվերը ինձ ուժ է տվել։ Ում դիտելիքներ ատվել, էներգիա ատվել, մտածելակերպ ատվել, աշխարհայաց ատվել։ Իհարկե իր բարդություններով հանդերձ, որովհետև երկու վառ, շատ վառ անհատականություններ երկու ապրում։ Երևի թե շատ տարբեր, չէ՞։ Ու շատ տարբեր։ Երկու տարբեր մոլորակներ։ Շատ, երկու տարբեր մոլորակներ, երբ որ ապրում էին միտեղ, ինքը ծայրահեղ սուր զգացողություններով, էմոցիաներով լի բնակարան էր մի հարկի տակ։ Եթե խոսենք արմատների մասին, որտեղից են եղել ձեր հայրիկի եւ մայրիկի ծնողները։ Իգդիր ու Շամխոր արևմտյան Հայաստանում։ Իսկ կան պատմություններ, որ նրանք պատմել են եւ դուք հիշել եք մանկուց։ Իրենց հայրենից, հայրերից, իրենց նախնիներից։ Հա, շատ, դա պապիկից պապան շատ է պատմել, Գուրգեն Ջանիբեկյանից, որտեղ շատ-շատ էր սիրում տենց։ Մայրս հորս մորից է շատ պատմել, տատիկիցս, որտեղ ինքն էլ հորս մորն է շատ սիրում, իր սկեսուրին։ Այո։ Շամխորից մայրս պատմել է իր մանկությունը, բան տենց, բայց հիմա տենց առանձնապես պատմելու բան չկա։ Իսկ որքանով ես գիտեմ, դուք շատ կապված եք եղել ձեր հայրիկի հետ։ Հա, չափազանց։ Այո, եւ վստահ եմ, որ շատ ու շատ հետաքրքիր հիշողություններ են եղել։ Մանկության հիշողություններից կա ինչ-որ այնց առանձնահատուկ ինչ-որ մի բան, որ այդպես մխրճվել է ձեր հիշողության մեջ։ Դե այդ տղամարդ մեծացնելու, այս կյանքում բաց թողնելու ամենօրյա հորս աշխատանքը, որ ինքը իր համար աշխատանք չէր, իր համար ապրելակերպ էր։ Օրինակ, երբ որ զանգվի ձորում, բիձակի գյոլում ու 20 կոպեկնոցում ինքը ինձ սովորացնում էր լողալ, հեծանիվ քշել, սառը ջրին այդ չրիկ, որ ասում էին, որտեղ էին գնում, ու ես իրանց այդ առավոտները մարզանք, բան, հեծանիվ քշել, լողալ, մողալ, այդ ամեն ինչը ինձ մոտ շատ-շատ տպավորված է, բայց այս կոնկրետ դեպք, որ ասեմ,
որ ես կանգնած պետք է գցվեի բասեինը, լողավազանը ու ինձ մեկը եկավ բրթեց։ Ու ես տենց վախեցած ընկա, դեռ գլխի գցվել չէի սովորել։ Հետո շատ երկար հայրս Արեն ջանի մեկանը լուսահոգի։ Այդ մարդուն ֆիքսել էր։ Ու հետո նույն բանը խնդալով ինքը արեց, տենց գնաց։ Որտեղ իրան գցած տենց։ Իսկ ավելի հասուն տարիքում եղել է խորուրդ, որը ուղղորդել է ձեզ հետագայում։ Հա, ավելի կապված ամուսնության աղջիկների հետ ման տենց։ Օգնել է։ Տղա ջան։ Իսկ եթե խոսենք մայրիկի մասին, նրա ստեղծագործական կյանքի և ընդհանրապես ձեր հարաբերությունների։ Դե, մեր հարաբերությունները մարուսետել եմ շատ կապված, շատ մանկությունից։ Ես որ հիշում եմ իմ մանկությունը, անընդհատ մամայի ձեռքը բռնած ինստիտուտ, երբ որ մաման սովորում էր, ինչ-որ տես դրվագներ եմ հիշում շատ փոքր տարիքից, հետո նկարահանումների, ինչ-որ մի տեղ գնալ, հյուր գնալ, անընդհատ մամայի ձեռքը բռնած եմ ինձ հիշում էլ, որ ինչ-որ տեղեր են գնացել։ Մեր փոխհարաբերությունները ինքը շատ բանական գիտակցական մակարդակի վրա ենք շփվել, ինքը որպես երեխա երբեք ինձ չի նայել, ինքը տենց նայել է որպես հասուն տղամարդ ու իմ հետ միշտ այդպես է խոսացել, ես էլ փորձել եմ միշտ իրան ինձ արդարացնեմ, այսինքն արդարացնեմ իր ակնկալիքները։ Մի պահ կար նույնիսկ, որ չափի շուտ էի մեծացել, արդեն տենց փիլիսոփա էի դառել բանի մտքերով, տենց մամայի հետ խորհում էինք միասին, ինչ-որ արժեքային համակարգ էինք ձևավորում, կյանքի ամեն ինչ քննարկում էինք, որից հետո եկավ մեր շփման մեջ մի հատ շրջան, որտեղ գերակշռեց հումորը այդ լրջությունից հետո։ Ու հիմա էլ հորիցս հետո կարելի ասել երևի այդ բոլորի հետա լինում, մի քանի անգամ ավելի շատ եմ գնահատում մորս լինելը ու ամեն պահը փորձում եմ այլեմ, ամեն վարկյանը շփվեմ, էլ չի լինում, որ հեռախոսը զանգի չպատասխանեմ, որտեվ ինչ-որ մի օր հասկանում ես, որ ինչ-որ մի օր կարող է այդ մարդը քեզ էլ չզանգի։ Մայրիկի վերջին պիեսը, որը բեմականացվել էր, շատ մեծ աղմուկ բարձրացրեց և բարձր գնահատականի արժանացավ։ Շատ տեղերում այդ ներկայացումը հանդիսատեսի առջև եղավ և գնահատականները միայն և միայն շատ բարձր էին և շատ հուզական։ Ինձ հետաքրքիր է, լինում են պահեր, երբ ստեղծագործությունը, օրինակ երբ տրվում է ձեզ, որպեսզի դուք գնահատեք, և գնահատելիս արդյոք դժվար չէ գնահատել մայրիկի աշխատանքը։ Դե դժվար է, իհարկե ես մի քիչ ալարկոտ եմ այդ հարցում, որ վերցնեմ կարդամ, ինքը ինձ պատմում է, որտեվ իմ սցենարները ինձ հերիքա, որ ես կարդամ էլի, են առաջարկները, որ կա, որ պետք է ընտրեմ կամ որը արդեն ընթացքի մեջ է, որ ես նկարահանում եմ, բայց հիմա ես ու մայրս շատ մի հատ հավես շրջան ենք ապրում, իրար հետ ենք ապրում ու օրինակ քաոսը, որը հանրայինի եթերով էր գնում, անատոլիական պատմությունը, թողությունը, այդ սաղ մայրս է, ինչ-որ մի տեղ համահեղինակ է սցենարի, ինչ-որ մի տեղ հենց ինքն է սցենարիստը, ու ինքը սցենարը գրում է, ու ես տանն եմ, ու ես պետք է խաղամ ինչ-որ մի դեր, ու անընդհատ այդ պրոցեսի մեջ մեր մոտ աշխատանքային, հուզական, բան քննարկումներ է ստեղծագործական, ու նաև այդ էլի քո հարցի պատասխանը, մենք այդ պրոցեսը ես ոնց խաղացի, ինքնա նայում, երբ որ գրում վերջացնում, արդեն նկարահանման փուլն է, որտեղ ես եմ աշխատում, մինչև այդ երբ որ սցենարի փուլն է, ես եմ անընդհատ հետաքրքրված կերպարով, սցենարով, բանով, տենց հավես ստեղծագործական միջավայր է ստեղծված հիմա մեր տանը։ Իսկ այդ միջավայրում լինում են դեպքեր, երբ որ դուք ինքներդ ուզեք ինչ-որ մի բան գրեք։ Ինքներդ։ Դուք։ Ես հասկացա։ Հա, մեկ, բայց ես գիտեմ, որ այդ մի քիչ իմ հիմիկ կամ տարիքայինը կամ իմ տեսակին համապատասխան չի համբերատար, երկար, ստաբիլ ինչ-որ մի գործողություն անել։ Բայց ես որքան հիշում եմ այս բոլոր երկարուձիկ տարիների ընթացքում, որքան մենք միմյանց ճանաչել եք, դուք միշտ շատ սիրել եք խորել։ Խորհել։ Այո։ Միշտ ավելի ձեր միտքը եղել է ավելի խորը, հեռուն, և միշտ մտածել եք մակերեսային չի եղել ձեզ մոտ ոչ մի բան։ Միթե չի լինում ցանկություն այդ ամենը հաղորդել թղթին։ Դե հիմա ստատուսի միջոցով սոցիալական կապ։ Ժամանակակից տարբերակով։ Հա, ժամանակակից, ինչ որ գալիս է, ինչ որ բաներ կա իհարկե, որը չես ուզում դառնա սոցիալական կայքերի
հասանելի լինի բոլորին։ Հա, հասանելի լինի բոլորին, այնպես գրում ես քո համար, բայց անընդհատ հա գալիս է ինչ-որ մտքեր, ինչ-որ խորհումներ, ինչ-որ փիլիսոփայական պարտկումներ։ Իսկ հիմա օրինակ կար մի պահ, երբ որ մարդիկ կային, որ ասում էին, օրինակ, այս երկրում ավելի ապահով է, այնտեղ ապահով է, այստեղ գնանք, այս է ապահով, այն է ապահով։ Եկել է մի պահ, երբ մարդ հասկանում է, որ երկրագնդի վրա ընդհանրապես չկա ոչ մի ապահով բան։ Չկա վայր, որտեղ կարող ես լինես ապահով, չգիտես վաղը քեզ ինչ կսպասի, եւ ընդհանուր առմամբ կան թեմաներ եւ վախեր համամարտկային, որոնք հիմա են առաջացել, առաջ չկար երևի այս գլոբալիզացիայի հետևանքով։ Որ խնդիրներն են, որ իրականում ձեզ հուզում են եւ կարող են հասցնել նրան, որպեսզի դուք նման հանրային ստատուս գրեք։ Մի քիչ ամպագորգոր կարող է հնչի այս պահի դրությամբ Հայաստանի, Երևանի, հայի չարության, որը շատ ակնհայտ զարգացում ունի մեր ժողովրդի մեջ, ցավոք սրտի, որտեղ մենք չար ժողովուրդ չենք եղել, ես վստահ եմ։ Հիմա ինչ-որ չարություն կա երևի սոցիալական իրավիճակից է, երևի կյանքից է, երևի այն ապրած կյանքից է, որտեղ չարն էր օրինակելի եւ չարն էր ուժեղ։ Քաղաքական վիճակը ինչու՞ չէ, որը մեր ապագանա, մեր երեխաների ապագանա Հայաստանի, մեր ժողովրդի աշխարհայացը, դեպի ցանկությունը, դեպի քաղաքակրթություն, բայց միևնույն ժամանակ միապետական հին ավանդական բարքերի մեջ կարծրացած լինելը, անընդհատ ուզել լավ ապրել, բայց չես կարող ուզել մանդարին, որը չունենա կլեփ, չես կարող ունենալ ծիրան, որը չունենակ կորիզ մեջ, այսինքն նկատի ունեմ այս օրինակս նրան էր, որ ինչ որ բաներ, եթե ուզում ես դեպի բարեկեցություն, ինքը իր հետևանքներն ունի։ Մի խոսքով, այդ ամեն ինչը ինչ կապված է Հայաստանի, Երևանի, հայի բարության, չարության, աշխարհայացի առաջադիմության, իրենց կյանքով ապրելու, ոչ մեկին չքննադատելու, ոչ մեկին չանդադարնալու, մի քիչ մարդկանց կյանքը հանգիստ թողելու, մարդկանց քիչ վարքաբեկելու, չքննադատելու, որտեվ երբեք դուք ասացիք ապահովագրված, ոչ մեկս ոչ մանից ապահովագրված չենք։ Դու ապահով կլինես այն ժամանակ, եթե կարանաս երաշխիքներ չուզես ապագայից ու հետ չնայես անցյալ, ոնց որ փոքր երեխան, ինքը չունի վախեր, որովհետև ինքը այս պահին ամենակ ինքը երբեք չի մտածում ինչ արեց ու երբեք չի մտածում ինչա լինելու իր հետ, ինքը ապրում է հենց հիմա ինչ կա։ Եթե մենք չփորձենք ապահովել մեր ապագան ու ինչ-որ երաշխիքներ ուզել, մենք միշտ կլինենք ապահովագրված, հետո մենք շատ փոքր ենք, ինչ-որ բաներ մեզ անընդհատ թվում է, որ մենք ինչ-որ բաներ ենք անում, ինչ-որ բաներ կարանք փոխենք, ինչ-որ բաներ կարանք հեղաշրջենք, կամ ինչ-որ բաներ մեր կյանքում մենք ենք այդ ամեն ինչը տիրապետում, կամ մենք ենք այդ ամեն ինչի տերը, բայց ոչ մի տերը մենք չենք, որ կա տերը, կա եզերքը, կա այդ էներգիաները, մենք դա սփուճուր ինչ-որ բաներ ենք, որ մենք գիտենք մենք շատ կարևոր ենք, անընդհատ ուզում ենք կարևորված լինենք ու ինչ-որ բաներ փոխենք, որ մեր էգոն բավարարվի։ Բայց իրականում, երբ որ դու տենց հանգիստ, ամեն ինչ հանգիստ թողես, ինչ-որ շատ փիլիսոփայացի, ամեն ինչ հանգիստ թողես, նկատի ունեմ, այս կյանքում ինչին դիմադրում ես, ինքը միշտ մնում է, ինչին չես դիմադրում, ինքը գնում է, եթե պտի գնա։ Այդ բաներն եմ, այս սրանք ստատուսներ էին, էլ ինոր։ Հասկացա, բարձրաձայնված ստատուսներ էին։ Սիրելի հեռուստատեսող, մնացեք մեզ հետ, քիչ անց կշարունակենք մեր զրույցը։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars4U ընկերությունը, Nicole Bakhti, Aida, Brenda, Fairyland, Խանութ Սրահը։ Հաղորդման հովանավորն է լեգենդար Արարատ Աղթամար կոնյակը։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն է Սոժյան Բեկյանը եւ մենք շարունակում ենք մեր զրույցը։ Դուք բավականին վաղ տարիքից եք հայտնվել հեռուստաէկրաններին եւ վաղ տարիքից եք ճաշակել արդեն ճանաչված լինելու համար։ Կպատմեք այս ձեր փորձերի մասին, առաջին քայլերի մասին, ինչպես եք այդ ամենը անցալում։ Դա ինձ մոտ ամեն ինչ եղավ շատ պատահական, բայց կարելի ասել, ոնց որ ենթագիտակցաբար գիտեի, որ դերասանի ուղին է լինելու, գիտեի, որ ճանաչված եմ լինելու, գիտեի, որ
հանրային մարդ եմ լինելու, սիրված չսիրված իմ մասին չի խոսքս, խոսքս, որ հանրային եմ լինելու, ու երբ որ արդեն դպրոցական տարիքում ներկայացումներում խաղում էի, հետո ինստիտուտյան շրջանում էլի խաղում էի ներկայացումներում, կարելի ասել ինչ-որ չափով ինչ-որ փոքրիկ պարքեր վայլում էի, հետո երբ որ արդեն սկսեց կյանքի գին հեռուստասերիալը, որտեղ մինչև այդ ֆիլմերում գեղարվեստական նկարվել էի, ես դա եզում ասել, ավելի պատանի տարիքում։ Ավելի պատանի տարիքում, հա, նկարվել էի խճճված զուգահեռներ, հետո տաքսի էլի լավ, հետո մի քանի ֆիլմ, որոնք տենց ավելի դեպի արտ հաուս էին, իրենք տենց մեծ էկրաններին երբեք չցուցադրվեցին, դե իհարկե սկզբից հաճելի էր։ Իսկ սկզբից դուք էիք որոշում, ընտրում, որ այո կլինեք այդ ֆիլմում, թե ծնողների ընտրություններ։ Չէ, մեր տանը առհասարակ եղել է դեմոկրատիա։ Ես 16 տարեկանում գնացել եմ աշխատել եմ, 15 տարեկանում գնացել աշխատել եմ բարմեն, մատուցող միասին, ու որտեղ հայրս, ասենք, կարար շատ լուրջ դիմադրություն ցույց տար իմ որոշմանը, որովհետև Կարեն Ջանիբեկյանի տղեն կարողա չպտի աշխատի մատուցող, բայց մեր տանը այնքան էր գնահատվում այդ ինքնուրույն լինելը, ինքնուրույն որոշումներ կայացնելը, ընտրության հնարավորությունը, չէ՞, ի վերջո մեր ամենատարբեր եւ ամենաազատ բանը այդ ազատ կամքն ու ընտրության հնարավորությունն է, դրա վրա էր հիմնված մեր ամբողջ ընտանեկան փիլիսոփայությունն ու արժեհամակարգը, հենց որ իրենք երբեք չեն խառնվել։ Ես եմ ընտրել, սկզբից տենց ընտրելու հնարավորություն չունեի, սկզբից ինչ առաջարկ գալիս էր, բախտի բերմամբ լավ առաջարկներ, բոլորը համաձայնվեցի, հետո եկավ ինչ-որ մի շրջան, որ արդեն սկսեց գումարը կարևորվել, երբ որ ավելի հասուն տարիքում գնացի, հետո գումարի պատճառով ինչ-որ բաներ չէի կարում մերժեի, որովհետև պետք է փող աշխատեի, որը մինչև հիմա էլ շարունակվում է, բայց միշտ փորձել եմ, ի վերջո նայեմ դերը, գեղարվեստական արժեքը իրենից ինչ է ներկայացնում, որակը, ինչքանով ինչ կփոխի, որտեղ ի վերջո արվեստը այդ հայելին է, որ պահում ես մարդկանց դիմաց, որ կարողանաս ինչ-որ բան դրանով փոխես։ Իրական ճանաչումը եկավ Կյանքի գինը հեռուստասերիալ։ Հանրային ճանաչումը եկավ այդ ժամանակ, Կյանքի գինի ժամանակ եկավ, որը շատ հաճելի էր ինձ համար։ Բարեբախտաբար այդ աստղային հիվանդություն, բան, գլխապտույտներ ես դրա մեջ չհայտնվեցի երբեք, որտեվ ինքը տենց ինչ-որ ամենահաճելի պահը, որ աղջիկները ավելի շատ էին քեզ նայում, այդ էր, որ ինչ-որ հոգնեցնում։ Չէ, դա երբեք չի հոգնեցնում, որ հերթերի մեջ կարող հերթ զիջեին ու տենց ինչ-որ չափով սիրեին, բայց երբեք իրան ինքը իմ անհատական էության վրա վատ ազդեցություն չի ունեցել, բարեբախտաբար։ Իսկ ձեր հայրը մարդով մշտապես մեծ բեմեր է վայելել և գեղարվեստական ֆիլմեր, ինչպես ընդունեց սիրիալների մեջ աշխատանքը, ընկալում էր այդ ոճը, թե դե ինքը չէր սիրում, չի սիրել, չի էլ նկարահանվել երբեք, դե որ նայում էր, հասկանում էր էլի, որ ընդ էտենց խրոնոյա ձգվում, պետք է երկարի 300 սերիա է դառնում, արդեն մեր հայրեն լեքսիկոնով ասած ջուր ծեծծին է սկսում, այդ ամեն ինչը իրան նյարդայնացնում էր իհարկե, բայց ինձ որ տեսնում էր, ասում էր, դու աճում ես տղա ջան, լավ է, երև ես ամենօրյա տրեյնինգ է։ Ստեղծագործական քննարկումներ եւս լինում էին։ Հա, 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 քիչ, մենք տենց երկար այն տենց մեր ընտանիքում այդ տենց երկար նստել, խոսալ, քննարկել, բան տենց սև սուրճ խմել, ռուսերեն բառեր օգտագործել, իբրև մենք տենց լուրջ արվեստագետներ ենք, դրանք շատ շատ կյանքային ու շատ կարճ ու շատ հողեղեն ու լակոնիկ ենք շփվել այդ տենց, որ եթե որ տպավորությունն է, որ տենց բոհեմային ինչ-որ վերնատումն է եղել, որտեղ քննարկումներ այդ չէ, շատ կյանքային, լավ աղջիկ ջան, փող աշխատում ես, հացեն դրա, այս սերիատ լավներ են, չէ, ընդ մի քիչ էսեր հապար ջան, դենդը չքնած էի, բան սենց ավելի անմիջական էլի։ Վերջերս երկու շատ ծայրահեղ տարբեր ֆիլմերով հանդես եկաք, Սողոմոնի երգը եւ Անհայտ բաժանորդ ֆիլմը, շատ տպավորիչ էր Սողոմոնի երգը ֆիլմը եւ ձեր կերպարը։ Ես հլը չեմ տեսել։ Դեռ չեք տեսել։ Չէ, դեռ չեմ տեսել, հետո պրեմիերային չկա։ Ես անիճանիկներից եմ, ով ներկա է գտնվել եւ տեսել է եւ վայելել եմ այդ ֆիլմը սկզբից մինչեւ վերջ, եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել ողջ ստեղծագործական խմբին, նաեւ ձեզ։ Եվ ուզում եի իմանալ ձեզ համար ինչ նշանակություն ունեցավ այդ կերպարը։ Որ ասեմ, այնտեղ տենց ինքը դե տեսել եք, տենց ինչ որ
շարունակական երկար կերպար չի, ես նկարահան։ Այո, բայց կարևոր կերպար։ Բայց կարևոր, հա, իհարկե, հայ մտավորականի, հայ քանդակագործ նկարիչի, որը թուրքերի կողմից ենթարկվեց ջախջախման, որը պահեց իր հավատքը, իր արժեքները, չհանձնվեց, չտրվեց ու մնաց հավատարիմ իր հայ լինելու խիզախությանը։ Այդ ֆիլմը ես մեծ սպասումներ ունեմ այդ ֆիլմից, որովհետև կրկին անգամ ինձ հաջողի էր աշխատել իմ ընկերոջ հետ, Արման Նշանյանի, որը շատ շատ բան գիտի մեր ոլորտում, շատ գիտելիքներ ունի, որը հիասքանչ ռեժիսորական աշխատանք ներկայացրեց, ռեժիսորա ու շատ շատ լավ, մենք իրար կես բառից հասկանում ենք, թե կենզուկ ներկայացումից, թե առհասարակ ու ինչա ուզում, ես կոնկրետ գիտեմ ինչա ուզում, երկար չի տանջում իր ուզածն ուզումը, ինքը իր ռեժիսորն ինչա, ինքը իր պատմությունը պատմում է, ինչքան լավ պատմեց, այդքան լավն է այդ ֆիլմը, ինչքան վատ պատմեց, ինչքան նենց պատմեց, որ ոչ մեկ չհասկացավ այդ պատմությունից ոչ մի բան, այդքան անհասկանալի է այդ ֆիլմը, այն ոնց ինքը պատմեց, այն ինչ պարզության մեջ որ ինքը պատմում է, այդ ինձ շատ հարմարավետ է, այդ տարածությունը, որտեղ մենք ստեղծագործում ենք, էլ իրականում ֆիլմն էլ շատ պարզ է, շատ հասանելի եւ շատ հստակ մեսիջով, եւ այո, երևի պետք է ասել, որ դա Արման Նշանյանի արածն է, իրեն ով է հենց այդպես ստացվել այդ ֆիլմը, մոնտաժից սկսած, օպերատորությունից, երաժշտությունից, ամեն ինչի մեջ ինքը երկար աշխատել է, իր հետ բավականին շատ եք աշխատել, չէ, եւ ներկայացումներ եւ հա, դա եղբայրներից, երբ որ ինքը Ամերիկայից եկավ ու խաղացին եղբոր դերը, մենք տենց դառանք եղբայրներ։ Եթե խոսենք հաջորդ ֆիլմի մասին, որը ես նշեցի, Անհայտ բաժանորդ, ինչպեսի դներ մտնոլորտը այդտեղ նկարահանման, այնտեղ էլ է եղբայրություն, այնտեղ էլ է եղբայրություն, այնտեղ էլ է եղբայրություն, դե նախ ես ներկայացումը տեսել էի Կամերային թատրոնում Արշալ Լույս Հարությունյանի բեմադրությամբ, շատ էի հավանել, որովհետև ինքը գործ արդեն որ շատ լավն է, մենք ինչ ունենք, մենք մեր պրոբլեմը թե Հայաստանում թե աշխարհում սցենարի կրիզիսը, չկա լավ պինդ սցենա, որովհետև ինչ ուզում ես արել, եթե շենքի հատակագիծը լավը չի, ինչ քարերից, ինչքան փող, ինչ պատուհաններով, ինչ ճար, ինչ ուզում ես արել, եթե հատակագիծը լավը չի, չենք պրոյեկտը լավը չի, ննջարան նուր այս, նուր այս, ամեն ինչ եթե լավը չի, ինքը երբեք լավ շենք չի լինել, հիմա նույնն է սցենարն է, հատակագիծը ամբողջ ֆիլմի, ֆանտաստիկ լավ սցենար է, շատ արդիական, բոլոր ժամանակների արդիականությունը կրելու է իր մեջ Անհայտ բաժանորդի սցենարը, որտեղ կա համ հումոր ծայրահեղ, համ կա իսկապես իրական պրոբլեմներ, որը ի հայտ է գալիս, համ կա դերասանական լավ խաղ, թե բոլոր ռիմեյքներում, թե մերում, որտեղ հրաշալի դերասանների հետ եմ աշխատել, ինչպիսիքն են գիտեք, Նազենին Հովհաննիսյան, Խորեն Լևոնյան, Արթուր Մանուկյան, Բաբկեն Չոբանյան, Անի Խաչիկյան, մի խոսքով, բոլորը ու մոռացա, Մարջան Ավետիսյան, շատ սիրված, ու առաջարկը, երբ որ ես տեսա ինչքան լավ բան կա, որ մի մասնիկը պետք է ես լինեմ, ու պատիվ ունեմ լինեմ, որովհետև ռեժիսորը շատ լավ, Արշալ Լույսը, որին շատ սիրում եմ, պրոդյուսերը իմ ընկեր Արման Միտոյանը, որ այդ ամեն ինչը կազմակերպում է, որի կազմակերպածը գիտեմ ինչքան լավն է, ինչքան հարմարավետ է ստեղծագործական անձնակազմի համար, գործընկերներս, որոնց նույնիսկ տաղավարում, երբ որ պետք է ռեպլիկտա իրան էին նկարում, այնքան լավ էր խաղում, մոռանում էին ռեպլիկտայի տարված է իր խաղով, օպերատորը Սուրեն Թաթևոսյանը, իր դրած կադրը, իր լույսը, մի խոսքով ամեն ինչ հասկացա, որ ես միակ շանսերից ա, որ ամեն ինչ լավ է, պետք է գնաս սովջան, դու էլ քո գործի, եթե կարաս լավանաս, ու հուսով եմ, մենք ցավոք սրտի ներկայացման համար մի քիչ ժամանակ ունեինք, պետք է շուտ մեկնեինք Ամերիկա, ու միշտ Ամերիկա գալը հարց է, չէ, վիզաները կլինի, չի լինի, փորձը սկսեք, փորձերը չսկսենք, բա որ չեղավ, ես կոմենկոմ այդ ամեն ինչը, մի քիչ միշտ խանգարում է, բայց հուսով եմ, եթե չլարվենք, ես այստեղ երկու անգամ ֆիլմից հետո ներկայացում, տարբերությունը, բեմական դժվարությունները, նույն բանը, ինձ համար տարբերությունը մեծ է, որովհետև ես ֆիլմից եմ եկել թատրոն, թատրոնից չեմ եկել ֆիլմ, ինձ համար մի շնչով մտնել այդ կյանքը, ապրել, դուրս գալը շատ մեծ ֆանտաստիկ հաճույք է, բայց իհարկե շատ դժվար, որովհետև ես լարվում եմ
մի քիչ հանդիսատեսի մասին եմ մտածում, ինքը հիմա արդյոք հավանում է, չի հավանում, լավ են խաղում, լավ չեն խաղում, բան այդ խանգարող մտքերը, որ այդ պահին պիտի դու քո գործն անես, այդ խանգարող մտքերը շատ է լինում ու կարող է դուրս գաս էլի կերպարիցդ, իսկ ֆիլմում ինձ ավելի հեշտ է։ Ֆիլմում էլ դժվարությունն էր, որ 7 հոգի, 8 հոգի նկարահանման տաղավարում բոլորին տարբեր ռակուրսներից ու թին անընդհատ, բոլորը իրենց էներգիայով, իրենց խարիզմայով, իրենց պահանջներով, լավ իմաստով, իրենց կապրիզներով, լավ իմաստով ուտնել վառան հատականություններ, այդ էր ֆիլմի դժվարությունը։ Իսկ թատրոնը բարձուկ ընկերոջ իմաստով իրար պասեր տալով, իմպրովիզներ անելով, իրար էներգիա տալով, այդ իմաստով շատ շատ ավելի հավես է։ Եվ հիշեցնենք մեր հեռուստատեսողին, որ ամսի 8-ին նրանք հնարավորություն ունեն ժամը 6:30 Glendale High School-ում ներկա գտնվելու այդ ներկայացմանը։ Իհարկե ֆիլմն էլ կցուցադրվի հետագայում, բայց առաջնահերթ ներկայացումն է իհարկե։ Հա, դա ներկայացումը ավելի հավես է տեսնել, այնպես լայվ, հենց հիմա ինչ կատարվում է այն։ Դուք թողել եք Հայաստանում վստահ եմ կիսատ գործեր։ Ինչի վրա եք հիմա աշխատում։ Հայաստանում մի հատ էլի բազմասերիանո 16 սերիայով հանրային եթերով սցենարական փուլն է, որ հեսա պետք է վերջացվի, սկսի նկարահանման փուլը։ Անատոլիական պատմությունը էլի հանրային եթերում ռեժիսոր Հրաչկե Շեշյանն, որը նոր վերջացրեցինք, գրեթե նոր ասելով, ասենք մի կես ամիս, մի ամիս առաջ։ Դե ու երկրորդ հարկ, second floor-ը, որը իմ Որը կա ու կա եւ որը հյուրընկալ իր դռները ունի բացած բոլորի համար։ Շնորհակալություն կրկին փոքրիկ դադար, որից հետո կրկին կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti, Aida, Brenda, Fairyland, Խանութսրահը։ Հաղորդման հովանավորն է լեգենդար Արարատ Աղթամարկոնյակը։ Մենք շարունակում ենք մեր զրույցը շատ սիրված դերասան Սաճան Բեկյանի հետ եւ դուք Այդ հաստատ է որ ասում ես շատ։ Այո, վստահ եմ ասում, շատ։ Համը ես եմ սիրում, չասեմ, ընդ բոլորի անունից ես եմ էլի Սեր Խոստովանում։ Նշեցինք second floor։ Ես գիտեմ, որ տարիներ շարունակ շատ կարևոր դեր ունի այդ վայրը քեզ համար։ Ուզում եմ հասկանալ ինչու։ Ինչն է քեզ ձգքում։ Ինչ հետաքրքիր է, որ արվեստի մեջ լինելուց հետո քեզ միևնույնն է ձգեց բիզնեսը։ Այո։ Դե ցավոք սրտի հայկական իրականության մեջ նենց է, որ արվեստով եթե բացարձակ հեգնանք չկա ու բացարձակ ենթատեքս չկա հիմա ինչ որ ասում, եթե չես կարողանում թամադայություն անել, եթե չես կարողանում կամ չի ստացվե որ անես, կարողանում ես այդ արհեստին կամ արվեստին տիրապետել, բայց հենց ինձ մոտ փորձ չի եղել որ հասկանամ կարող եմ թե չեմ կարող, մի խոսքով։ Պետք է գումար վաստակես։ Ինչ որ մի կերպ, որովհետև համ աշխատավարձներն ա քիչ, համ հոնարարներն ա քիչ, համ գործն ա քիչ։ Հիմա իհարկե որ լսենք, ասեն Սոր ջան, ամենաշատը դու ես նկարվում, ոնց ա գործը քիչ, բայց եթե ուզում ես ֆունդամենտալ մեծ փոփոխություններ դեպի բարեկեցի կյանք, ուզում ես ապահովագրել քո ծնողներին, քո երեխային, քո տատիկին, հարազատներին, կարողանալ բոլորին օգնել այս կենցաղային եւ մատերիալ աշխարհում, ինձ թվում է դերասանին պետքա բիզնես ունենալ։ Առաջին հերթին, որ կարողանաս գոնե հրաժարվել այն ամենաանորակ արտադրանքներից, որտեղ ուզում են քեզ ներգրավել լավ գումարով, օրինակ Հայաստանի չափանիշով լավ գումարով։ Երկրորդը, ես բացի դերասանությունից կարելի ասել որպես հոբի ու արվեստի միջուղ, որի մեջ խորացած եմ եղել, երաժշտությունն է եղել։ Հին, ասենք, ջազերից մինչև այսօրվա էլեկտրոնային տեխնոները, դիփ հաուսները, մի խոսքով էլեկտրոնային երաժշտությունը, ու ընկերներս ունեին երազանք Հայաստան վերել մի հատ ռետրո մշակույթ, որը ձեր մոտ Ամերիկայում, ձեր մոտ ստեղ Ամերիկայում վաղուց դե զարգացել է Ամիոբա մի հատ մեծ վինիլների խանութ։ Վինիլները մեր հին պլաստինկաներն են, որը ռետրո մշակույթ է, որը նորից դարձել է շատ տրենդային։ Այո, վերադարձել։ Հա, ու երաժշտասերները, մելոմանները ու աուդիոֆիլները շատ են սիրում այդ անալոգային երաժշտությունը, որովհետև արծաթ է օգտագործված այդ վինիլներում եւ ձայնը այլ կերպ է։ Այո, ցիֆրավոր չէ, էլի թվային հետ կտուցում։ Հա, ավելի խորն է, ավելի ընդհանրական։
Ու բացեցինք Vinim Store-ը, որի հետ նաև բարնա ռեստորանն է, ու ես միշտ, քանի որ մատուցող եմ աշխատը, բարմեն եմ աշխատը, խոհարար եմ աշխատը, մենեջեր եմ աշխատը, առևտուր անող եմ աշխատը, այդ ամեն ինչ աշխատել եմ ռեստորանային կյանքում։ Կարելի ասել, իմ երկրորդ մասնագիտությունը հանրային սնունդն է։ Ոնց ավոկադոն լինի, ոնց սպասարկվի, ոնց սուրճը դնեն, ոնց ուտելուց հետո հավաքեն, հյուրերի սեղանը ինչ երաշտություն լինի ու առհասարակ Երևանում իմ կյանքը տենց համար մի քիչ գիշերային night life, night style, lifestyle, night banzer։ Այդ դրանցից ու գիշերային կյանքը ապրելով համել այդ երաշտությունն էր, մենք փակում ենք երկուսին, երեքին, լավ երաշտություն, խմիչ։ Բացի դա, ինձ թվում է դուք նաև սիրում եք շփվել ձեր հյուրերի հետ։ Իհարկե։ Շատ մեծ ուժ ունի ձգողական, որպեսի մարդիկ ևս սիրում են գալ այդտեղ, որովհետև իրենք միշտ սպասված են, և ձեր կողմից զգացվում է այդ սերը մարդկանց հետ շփվելու։ Հետո second floor-ը, երկրորդ հարկը հենց տեղա, որտեղ գալիս են արվեստագետները, ամենաառաջադեմ մարդիկ Երևանի, ովքեր թե առաջադեմ են որպես գումար վաստակող, թե իրենց գործում, թե արվեստում, թե ամեն, թե մտքով, թե իրենց ապրելակերպով, ու ընդեղ հավաքվում է, կարելի ասել, ընդեղ հավաքվում են մարդիկ, ովքեր այսօր Երևանի գույներն են, եթե իրենց մտածելակերպով, հագնվածով, իրենց էներգիայով, ժպիտով, աչքերի մեջ փայլով, բարիությամբ ամենակարևորը, իրենց մտքերով, աշխարհայացով ու իհարկե այդ մթնոլորտում համ աշխատել, համ շփվել, համ նոր ծանոթություններ ունենալ, համ ընկերների հետ լինել, համ հաց ուտել, խմել, երաշտություն լսել, ամեն ինչ հավես է, ես խոսքով ուզում ասեմ, ինքը տենց կարելի ասել տնից շատ եմ ընդեղ լինում։ Սիրված վայր է ամեն դեպքում Երևանում։ Հա, նույնիսկ ամերիկա հայերը, որ գալիս են, այդտեղ գիտեն, գալիս շատ են սիրում։ Ինքը որտեվ 1800-ականների առաջի շենքերից է Երևանը։ Ահա, պատմական շենք։ Պատմական, առաջի շենքն է դաժե, ինչքան գիտեմ, որ Երևանում կառուցվել է Աբովյանի վրա։ Այդ սև տուֆից է ներկու հարգանի հին շենքը։ Գեղեցիկ շենքը Միջալոզ ներքին հարդարանքն էլ է շատ հետաքրքիր, և մոտեցումը ինչպես է եղել, ինչու եք որոշել հենց այդպես հարդարել։ Դե, պահեցինք իրեն, կոնցեպտ է, էլի, ոնց կա, ոնց կարար լիներ, դենց ժամանակակից չէինք սարքելու էլի։ Եվ քանի որ խոսեցինք Երևանից, քաղաքից, կոնցեպտից եւ այլն, շատ հաճախ տարբեր կարծիքներ են հնչում մեր այսօրվա Երևանի վերաբերյալ։ Ձեր կարծիքը ինչպիսին է։ Իմ կարծիքը շատ դրական, այսօր հավաքվել են մարդիկ, ամփորձ, երիտասարդ, փորձով, ոչ երիտասարդ, մարդիկ, ովքեր աշխատում են, որ լավ լինի Երևանը, որ լավ լինի Հայաստանը, որ լավ լինի հայը, որ լավ զգա իրան քաղաքացին, որ լինեն օրենքներ, օրենքի դիմաց լինեն բոլորը հավասար, որ եթե պետք է ասֆալտ փռվի, այդ գումարը գնա ասֆալտի վրա, մեջից ինչ որ գումար չգնա մեկի փորը, որ լինի քաղաքակրթություն, որ ինչ որ մեկի քրոջ տղեն չունենա արտոնություններ, ինչ որ մեկի նկատմամբ, որ մարդիկ հանգիստ ապրեն իրենց երկրում, բայց իհարկե այդ բերքերը քաղելուն հնա շատ ժամանակ է պետք։ Այսօրվա մեր նոր կառավարությունը ամենակարևոր, որ առավոտից գիշեր աշխատում է, առավոտից գիշեր աշխատում է, ուրիշ բան չի անում, չի ուտում, չի քնում, չի խմում, չի թռնում, փողեր կրվում, աշխատում է, գործ անում, իրա գործն անում, որ լավ լինի այսօր Հայաստանում։ Իմ հարցը իհարկե ճարտարապետությանն էր վերաբերվում, բայց այն ամենը, ինչ որ ասացիք, ևս ընդունելի է և հաճելի։ Վերականգնվում է հինը, հին Երևանից ոչ մի բան չի քանդվում, այն անասուն ապուշ շենքերը, որ սարքել են Գեշ, որ Թամանյանը երևի մի քանի անգամ ֆռացել է իր գերեզմանի մեջ, այդ դրանք ցավոք սրտի չի կարա քանդվի, բայց ինչ որ լավ բաներ անում, այգիներն ա վերականգնվում, ճարտարապետական ինչ որ նորմեր կսկսվի պահպանվել, ընդհանուր գեղարվեստական ղեկավար կլինի Երևանին, որ ով ինչ գույնի, ինչ ուզի, որ դե ուզի չկարանա սարքի, որ ինչ որ բաներ պետք է հաստատվի, ամեն ինչ պետք է լինի ինչ որ մի դիզայնի համապատասխան, այսինքն դիզայներ կունենա քաղաքը վերջապես ու արդեն ունի, ինչքան գիտեմ։ Սովորաբար միշտ է ունեցել, զարմանալի է, որ հիմա եք ասում։ Դե հա, երևի քանի որ այն ժամանակ ես պարզապես պետք է երևի թե աշխատելավաճը փոխվի։
Որովհետև միշտ ունեցել ենք թե գլխավոր ճարտարապետ, թե իհարկե, ես չգիտեմ ովքեր են եղել, չեմ կարող վստահ ասել, բայց մի բան կարամ ասեմ, որ եթե կողմ բացված է եղել ընդհանուր համակարգը, եթե այս չէր կարելի սարքել, կարող է մի քանի հազար դոլարով կարելի էր դառնալ։ Իսկ հիմա վստահ ասում եք, որ այդպես չի։ Հավատում եմ։ Հաճելի է։ Իսկապես շատ հաճելի է, հուսանք որ այդպես էլ կլինի, որովհետև այս անցած ուղին, որը մեր ազգը անցավ, այս ժամանակահատվածում պետք է որ ունենա արդար ավարտ։ Դե արդեն հեղափոխությունից հետո ամբողջ աշխարհի պրակտիկայում երկու տարի երկիրը հենոր կարողանում է խելքի գալ։ Իսկ մենք բարեբախտաբար սիրո հեղափոխություն կատարվեց Հայաստանում, որտեղ ոչ մի բան չտուժվեց, ոչ մի բան չքանդվեց, ոչ մի բան չտարակեց, ոչ մի բան չմահացավ, մի անգամից իշխանափոխություն եղավ ու դեռ լինում է։ Ինչը շատ կարևոր փաստ է, բայց կա մի բան, որ մեր երկիրը քաղաքականացվեց։ Բոլորը խոսում են քաղաքականությունից։ Արվեստի գործիչները, ես հարցնում եմ ճարտարապետությունից, դուք եկաք քաղաքականություն։ Արդյոք դա լավ է, արդյոք դա լավ է եւ արդյոք դա ճիշտ է, որ բոլորը այս պահին ապրում են այդ քաղաքականությունը։ Միապես նայեք, երկրից խոսալ քաղաքականություն չի։ Ես քաղաքականության մեջ չեմ մտել, չեմ մտնելու ու երբեք չեմ էլ եղել։ Այն ժամանակ չեմ եղել, չի հետաքրքրել, որտեղ այնտեղ բան չկար, որ ինձ հետաքրքիր է, բայց այս պահին բոլորը մտածում են իրանց քաղաքակրթության, քաղաքի, քաղաքավարության եւ իրենց օրենքների ու իրենց կյանքի մասին։ Դրա համար բոլորը խոսում են, որտեւ ի վերջո վերջապես շանսը անձեռնվել բոլորիս, որ մեր խոսքը լսելի լինի, լավ առաջարկները ընդունելի լինի։ Այդ դեպքում որտեղից այդ ծլած չարությունը, որի մասին դուք խոսեցիք հաղորդման սկզբում, հայտնվեց հենց այս ժամանակահատվածում։ Դե, կարծում եմ նախկին տարիներից։ Կուտակված։ Կուտակված նախկին տարիներից, որտեղ լավ բաները ամոթ էր, վատ բաները խիզախությամբ արվում էր, գոռալը, խափելը, ծեծելը, գողանալը, կնոջ վրա ձեռք բարձրացնելը, կնոջ անվան հետ խաղալը, կնոջը վարկաբեկելը, կնոջը խաղացնելը։ Հիմա այդ սաղ չկա։ Չէ, կա, դեվ չի կարա մի տարում վերանա, բայց այսօր ես հավատում եմ ու ինչ-որ չափով վստահ եմ, որ ուժեղի կերպարը էլ հանցագործ մարդասպան խափեպան չի, ով որ մի ամբողջ ազգի թոշակներա կերե կամ մի ամբողջ ազգի ասֆալտի փողակերե։ Հուսանք, որ այդ չարությունը, որը դուք նշեցիք, իսկապես պորտկում էր, որը կբացվի եւ կանստին կգնա եւ կմաքրվի այդ կուտակումները։ Վստահ եմ։ Եվ կրկին բարությունը կվերադառնա մեր երկիր եւ այն լուսավոր պայծառ ապագան, որը դուք տեսնում եք, իսկապես կհաստատվի մեր երկրում։ Շնորհակալություն, որ դուք եկաք։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն, որ դուք եղեցիք ներկայացումը բերել եք այստեղ, որ նման ֆիլմեր են նկարահանում։ Շնորհակալություն ձեր մայրիկին իր սցենարների համար եւ պիեսների համար, որ նա գրում։ Շնորհակալություն ձեր մայրիկին նաեւ, որ դուք կաք։ Այսօր։ Եվ շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեր հերոստանի ընկերությանը ինձ հյուրընկալելու համար։ Ու շնորհակալություն, որ քեզ եւս տեսա այստեղ։ Ես էլ եմ շատ ուրախ։ Կամին է երգում, ինչ որ եղանակ, որ Բեթհովենին պատիվ կբերեր, մոտ հորիզոնին աղոտ այ գալուս մի Ռեմբրանդյան նորահայտ նկար։ Շեքսպիրին է կյանքը ձեր առնում իր ողբերգական դրամաներով, իսկ մենք, ես ու դու, արվեստ ենք խաղում, և մի այնպիսի համոզվածությամբ, որ Սերվանտեսի հերոսն էլ չուներ։ Այսօր պատրաստել ենք ձեզ համար այս կանը, ամենալավն ու բարին ձեզ, ցտեսություն։